Evramiyutyunə yev Miatsial Nahangnerə patrastakamutyun en haytnel ընդլայնել Հայաստանի հետ համագործակցությունը այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են քաղաքական բարեփոխումները, տնտեսական զարգացումը, շարժունակությունը, արդյունավետ կառավարումը, օրենքի արդյունավետ կիրարկումը, առևտուրը, կապը, գյուղատնտեսությունը, էներգետիկան, այդ թվում միջուկային էներգետիկան, տեխնոլոգիաները, ավիացիոն անվտանգությունը, ընդգծել են, որ մտադիր են լրացուցիչ աջակցություն ցուցաբերել, օգնելու Հայաստանին մեղմել ռիսկերը, դիվերսիֆիկացնել առևտուրը և ամրապնդել տնտեսական և ինստիտուցիոնալ դիմակայունությունը։ Եվրամիությունը և ԱՄՆ-ն հայտարարում են նաև, որ աջակցելու են Հայաստանում ռազմավարական ներդրումներին, մասնավորապես տրանսպորտային ենթակառուցվածքների, թվային և էներգետիկայի ոլորտում, ինչպես նաև ներդրումներ կկատարվեն բիզնեսի զարգացման մեջ նպաստելու աշխատատեղերի ստեղծմանն ու տնտեսական աճին։ Պակաս կարևոր չեմ համարում նաև այն, որ Եվրամիությունը և Միացյալ Նահանգները ողջունել ու աջակցել են մեր խաղաղության խաչմերուկ նախաձեռնությանը, որը կխթանի ընդհանուր բարգավաճումը և տարածաշրջանային տնտեսական և առևտրի դիվերսիֆիկացումը։ Եվրամիությունը և ԱՄՆ-ն ստանձնեցին նաև Հայաստանի Հանրապետությանը աջակցություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների սոցիալ-հոգեբանական ներառման, երկարաժամկետ բնակարանային կարիքների հասցեագրման, մասնագիտական վերապատրաստման հարցերում։ Այս թվարկումը միայն ցույց է տալիս ապրիլի 5-ին Բրյուսելում տեղի ունեցածի քաղաքական մասշտաբն ու նշանակությունը։ Այն նշանավորեց հարաբերությունների նորմակարգ Հայաստանի և ԱՄՆ-ի, Հայաստանի և Եվրամիության միջև, և այդ նշանավորումը այն մասին է, որ թե Եվրամիությունը, թե ԱՄՆ-ն պատրաստ են Հայաստանի Հանրապետությանն աջակցել վերը հիշատակված ոլորտներում։ Կարևոր է ընդգծել նաև, թե ինչի մասին չէ ապրիլի 5-ի Բրյուսելի բարձր մակարդակի երակոմ հանդիպումը։ Դա այն մասին չէ, որ Եվրամիությունը և Ամերիկայի Միացյալ Նահանգները գալու են և լուծեն մեր խնդիրներն ու պրոբլեմները։ Սա կարևոր եմ համարում բարձրաձայնել, որովհետև մեզանում երբեմն արհեստական, բայց երբեմն էլ ոչ արհեստական սպասումներ են ձևավորվում, որ ինչ-որ բարեկամներ կամ դաշնակիցներ պետք է գան և լուծեն մեր խնդիրները։ Մեր խնդիրների լուծումը թերևս պետք է սկսել այստեղից, մեր խնդիրների լուծման մեթոդաբանության մեջ հետևյալ փոփոխությունն է պետք կատարել, արձանագրել և ամրացնել այն գիտակցումը, որ մեր խնդիրները, մեր բոլոր խնդիրները մենք պետք է լուծենք մի պարզ պատճառով, որ դրանք մեր խնդիրներն են։ Սա, ի դեպ, ինքնիշխանության հոգեբանական բանաձևն է, որովհետև ինքնիշխանություն նշանակում է սեփական խնդիրների գիտակցում և այդ խնդիրների լուծման գնալու պատրաստակամություն։ Հակառակը կապ չունի ինքնիշխանության պետականության անկախության հետ։ Հակառակը վասալի, ֆորպոստի տրամաբանություն է։ Եվ եթե անկախ պետություն ունենալու համար մենք պետք է առաջին հերթին դուրս գանք այս տրամաբանությունից։ Մեր խնդիրները մենք պիտի լուծենք շատ պարզ, տրիվիալ պատճառով։ Դրանք մեր խնդիրներն են։ Այս առումով ԱՄՆ-ը և Եվրամիության հետ հարաբերությունների խորացումն ու զարգացումը մենք որևէ կերպ չենք հակադրում մեր տարածաշրջանային հարաբերություններին։ Ընդհակառակը ԱՄՆ-ը և Եվրամիության գրավչությունը մեզ համար նաև այն է, որ հարևանների այդ հարաբերությունների բոլորովին ուրիշ մշակույթի և քաղաքական իրողությունների կրող են նրանք։ Ես հիշում եմ այս դահլիճում տեղի ունեցած մեկ այլ հարց ու պատասխան, երբ տարածաշրջանային գործընթացների մասին իմ որոշ պատկերացումներին ի պատասխան ընդդիմության ներկայացուցիչը արձագանքեց։ Այնպես եք խոսում, կարծես մենք եվրոպական երկրներով ենք շրջապատված։ Իմ արձագանքը հետևյալն էր։ Իսկ դուք վստահ եք, որ լավ գիտեք Եվրոպայի պատմությունը։ Եվրամիության բազմաթիվ երկրներ անցել են միմյանց հետ
արյունալի պատերազմների, կոտորածների, թշնամանքի միջով, միջև այն պահը, երբ հասկացել են, որ պատերազմով ու թշնամանքով կորցնում են իրենց ինքնիշխանությունը, էլ չեմ ասում անվտանգությունը, բարեկեցությունը եւ ապագան։ Այսօր ես խոսում եմ նույն բանի մասին։ Մեր պատմական հայրենիքը ընդամենը գործիք է ուրիշների ձեռքին, մեր ինքնիշխանությունը, պետականության կայացումը ու զարգացումը թույլ չտալու համար, եւ պետք է հանգիստ թողնել մեր պատմական հայրենիքին։ Եթե չենք ուզում կորցնել իրական հայրենիքը, նույնպես այն ըմբռնմամբ, որ հայրենիքը պետությունն է, կոնկրետ Հայաստանի Հանրապետությունը, որովհետև եթե հայրենիքը պետությունը չէ, ազգային ինքնիշխան պետությունը, ինչով օրինակ հայրենիք չէ Լիբանանը, Կալիֆոռնիան, Ֆրանսիան կամ Ավստրալիան, ինչով հայրենիք չէ։ Ըստ այդմ, մեր ինքնիշխանության եւ պետականության զարգացման հետագա գրավականը մեր հարաբերությունների կարգավորումն ու խորացումն է մեր հարևանների հետ, ոչ թե պատմական, այլ իրական Հայաստանի շահերի եւ գիտակցման հիման վրա։ Եվ կառավարությունը որդեգրել է այս կուրսը, որքան էլ հասկանում ենք, որ այս քաղաքականությունը թե ներքին, թե արտաքին մարտահրավերներ ունի։